Պատվիրատուի ցանկությունը մեկն էր. ընկերուհու համար կազմակերպել bride to be party, որի մասին նա շատ երկար կհիշի։ Նա առաջին անգամ էր տրագար դնում, չգիտեր ինչպես ենք մենք միջոցառումներ կազմակերպում։ Պատասխանատվությունն իհարկե կրկնակի էր։ Ընտրում ենք ճաշացանկը բացառապես ոչ ավանդական ուտեստներով։ Պատվիրատուն օրն ամրագրեց և հեռացավ։ Իսկ մեր պրոֆեսիոնալ թիմն անմիջապես գործի անցավ։ Մարտահրավերն ընդունեցինք, խոհարարների հետ խորհրդակցեցինք և ոչ ավանդական ուտեստներով նոր ճաշացանկ կազմեցինք։ Միշտ յուրաքանչյուր միջոցառմանը յուրահատուկ մոտեցում ենք ցուցաբերում։ Յուրաքանչյուր մանրուք միշտ ենք կարևորում։ Թերևս այդտեղ ենք հաջողում։ Սրահում մթնոլորտը միշտ ենք կարևորում։ Թարմ ծաղիկներ, մոմեր, գերհամեղ, ախորժելի յուրահատուկ ուտեստներ։ Եվ իհարկե, ինչպես միշտ ենք սիրում անակնկալներ մատուցել, այս անգամ էլ այդ մասին չենք մոռացել։ Թեմային համապատասխան մեր հարսնացուի համար գեղեցիկ բացիկներ ենք պատրաստել։ Ճիշտ համագործակցության արդյունքում մեզ մոտ անակնկալները միշտ են ստացվում։ Ամեն բան ճիշտ ժամանակին ավարտեցինք և մեր գեղեցկուհի հարսնացուին դիմավորեցինք։ Նա իրոք չէր պատկերացնում, թե իրեն ինչ անակնկալ էր սպասվում։ Իսկ մեր հրաշք այգում յուրաքանչյուր պահ հիշողություն է դառնում։ Միջոցառումն այգում ավարտեցին, և հյուրերը մեր գեղեցիկ սեղանի շուրջ հավաքվեցին։ Պատվիրատուն ամեն բան շատ էր հավանել։ Մեկ բառ՝ բրավո, այդպես էր ամփոփել։ Իսկ հարցաթերթիկը լրացնել վերջում չէր մոռացել։ Սա մի փոքրիկ միջոցառման պատմություն էր։